Քանի որ այսօր մարտի 8-ն է, ուզում եմ ձեզ նվիրել մոմի հետ կապված մեկ արարողակարգ, որը կոչվում է հավերժության արարողակարգ։ Սիրելիներս, վերցնում ենք երկու մոմ, բացի սևից ամեն գույն կարող է լինել։ Ժամացույցի ուղղությամբ մեկ հատ ներքևից ենք պտտում, մեկ հատ մեջտեղից, մեկ հատ վերևից, դառնում է 8, հավերժության թիվը, ինչպես որ ցանկացած կին։ Գիտեք չէ՞, կինը դա հավերժություն է ամեն ինչում։ Երեկոյան ժամը 8-ին այսօր 20:00 վառում եք այս մոմը եւ վրան ասում այն խոսքերը, ինչը որ կթողնեմ մեկնաբանություն բաժնում։ Թե ինչ, սիրելիներս, շնորհավոր մարտի 8 եւ ցանկանում եմ ձեզ բոլորիդ սեր, երջանկություն, հարստություն եւ ձեզ սիրող, հարգող, գնահատող եւ միշտ անակնկալներ մատուցող կողակից։